Բարև ձեզ սիրելի դիտորդներ ջան, ով հենց հիմա ինձ նայում է, ողջունում եմ բոլորիդ, շատ պայծառ օր է, տաք եղանակ է այսօր մեզ մոտ, երեքշաբթի է այսօր 27 ապրիլի 2021 թիվ, ես քաղաքապետարանում գործ ունեմ, որոշեցի ձեզ հետ միասին գնամ, համել այդ կողմերը շատ սիրուն տեղեր կան, ձեզ ցույց կտամ։ Ուրեմն մեր քաղաքը գտնվում է Ֆրանսիայի հյուսիսում, իսկ հյուսիսային շրջանի ամենամեծ կայարանն է։ Այստեղից գնում են ուրեմն արագընթացները, ճեպընթացներ են գնում, ուղղությունները ամբողջ Ֆրանսիայով, սովորական տրամվայներ են գնում, մի քիչ ավելի դանդաղ, եւ այստեղից հենց կոնկրետ այս կայանից Բելգիա է գնում։ Էլի ճեպընթացները Բելգիա են գնում։ Մի քիչ ձախ գտնվում է եվրոպական կայարանը, այնտեղ արդեն Եվրոպա է գնում, Եվրոպայի տարբեր քաղաքներ։ Մի ուրիշ անգամ էլ այնտեղ կգնամ, ցույց կտամ ձեզ։ Հիմա այս ընդհանուր տեսքը տեսակ, մոտենում եմ նախկինում, այսինքն մոտ 2 տարի առաջ, այնտեղին կիսանդրին, որ դրած է, այս կանգնած երիտասարդների տեղում շատրվաններ էին։ Թե ինչու որոշեցին շատրվանները հանելու այդ արձանը դնել, չգիտեմ։ Սա էլ էս աղջկա կիսանդրին է, այսպես տեղադրված։ Փողոցի վերջը, օպերայի հրապարակն է այս փողոցի վերջը, որ հիմա ես ձեզ ցույց եմ տալիս։ Հենա երեխեքները այնտեղ իրենց համար լավ խաղում են արձանի հետ։ Մարդիկ ճամփորդում են հատուկ փաստաթղթերով թույլտվության, որից հետո արդեն մայիսի 15-ից հետո կարծեմ, կոնկրետ չեմ որոշել, բայց որքան ասել եմ մայիսի 15-ից հետո արդեն առանց փաստաթղթի կճամփորդենք, որովհետև հիմա փաստաթղթով էին ճամփորդում։ Մենք 10 կիլոմետր հեռանալու իրավունք ունենք մեր բնակավայրից, հետո դրանք կհանեն այդ սահմանափակումները ամսի 3-ից սկսած։ Հիմա այս պուրակով ես դուրս կգամ քաղաքապետարան, շենքը ձեզ ցույց կտամ հեռվից, այն աշտարակը տեսնում եք, շատ բարձր աշտարակ է, ես բարձրացել եմ իհարկե, ափսոս, ես սկսել եմ իմ ալիքի աշխատանքները այս կարանտինի ժամանակահատվածում, որովհետև պարապությունից սկսեցի զբաղվել, ափսոսում եմ, որ շուտ չեմ սկսել, լիքը լավ տեղեր եմ գնացել, լավ քաղաքի լավ հատվածներ եմ, ասենք, տեսել, կարելի էր ձեզ էլ ցույց տալ, բայց ոչինչ, խոստանում եմ, որ առանձնահատուկ ձեզ համար ես բոլորը նորից կկրկնեմ, ցույց կտամ։ Աշտարակն է, չորեքշաբթի օրերը միայն ձրի են բարձրանում, ժամը 12-ին, մնացած օրերը վճարում ես, նոր բարձրանում ես վերև, աշտարակի ամենաբարձր մասից կանգնում ես ու ամբողջ քաղաքի համայնապատկերը պարզ երևում է։ Մի խոսքով հաճելի է, շատ հոգնեցուցիչ է, նեղ աստիճաններով բարձրանում ես, էլ ոտքերդ հնարավոր չէ շարժել, իհարկե փոքրիկ լիֆտ էլ կա, բայց դե ովքեր ինձ ճանաչում են, ինձ խո գիտեն, որ ես լիֆտով չէի բարձրանա։ Սա մեր քաղաքապետարանի շենքն է, գլխավոր քաղաքապետարան, այստեղ մի քիչ տարբեր է, մենք Հայաստանում թաղապետարաններ ենք ասում, բայց այստեղ թաղապետարան չի, քաղաքապետարան են բոլորին ասում, սա էլ գլխավոր քաղաքապետարանն է։ Մի գաղտնիք էլ ձեզ ասեմ, ես ես քաղաքապետարանում եմ ԶԱԳՍ ընկել, ԶԱԳՍ-ի սենյակ էլ կա այստեղ, ու հետաքրքիրը նա էր, որ այդ պահին, որ եկել ենք, պետք է մեքենան կանգնացնենք, կայանենք, տեղ չկա, կայանելու տեղ չկար, ման են գալի, համարյա կես ժամ ուշացել ենք։
Հսկողությունը շատ ուժեղ է, այնտեղ են բաները դրած, աստուգում են, կայնացնում են, միշտ է եղել, հիմա առավել եւս այս տերակտներ են, բան են այստեղ շատ ելնում։ Հիմա այլ պլյուս կորոնավիրուսը պարտադիր ստուգում են։ Հետնամասն է քաղաքապետարանի։ Տեսնում եք ինչ գեղեցիկ կարմիր գույնի շենք է։ Սա էլ է կոչվում հաղթական կամար, կլոր հրապարակ է, կենտրոնում էս հաղթական կամարն է, տեսեք, Այստեղի ձևն է նմանացրած է Վերսալի պարտեզների ձևին։ Վերսալի պարտեզներում էլ է այսպես խոտերով, այսպիսի ցածրիկ սիրուն բաներ են սարքում։ Նարցիսներն ու կակաչներն է ծաղկել են, սիրուն են, չէ՞։ Այստեղ ֆրանսերենով գրած է Port de Paris, անունը այդպես է կոչվում։ Նայեք, շեփորահարում են, հաղթանակն են ազդարարում Լուի 14-ի։ Ուրեմն ես հիմա աջ կողմը դանդաղ ցույց տամ, հետո հետ կգնամ։ Այս արձանը կարող է հեռվից չերևա։ Այս արձանը Հերկուլեսի արձանն է, որպես հզորության սիմվոլ։ Ասեմ, որ սա այսպես ցանկացել է Լուի 14-ը։ Իսկ մյուս կողմում տեղադրված է ռազմի աստված Մարսի արձանը։ Մի ժամանակ հաղթանակ է, որ հաղթանակի համար դափնե պսակ են դրել հաղթողներին, դա եկել է Հունաստանից դեռ, նախկինում նույնիսկ օլիմպիադայի ժամանակ դափնե պսակներ են դրել։ Հիմա Լուի 14-ը նստած է իր համար, դափնե պսակը ձեռքին, հաղթանակն է վայելում, շեփորահարները տեսնում եք։ Աշտարակն է երևում, հիմա այստեղ էլ ներքևի մասն եք նայում, տեսեք նորից գեղեցիկ դիզայն է։ Կգրեք ձեր կարծիքները, հավանեցիք, չհավանեցիք, դուր է գալիս, ինչն է շատ դուր գալիս ձեզ, որ նայեցիք, ինչը հավանեցիք։ Սել էլի դռների մոտ, այսպես ասած մուտքի և երկրի մոտ, ես արուս
այդպես հսկիչներ են դրել։ Քսանինը մետր է բարձրությունը, ինչը որ գիտեմ տվյալներ ձեզ ասեմ, 29 մետր է բարձրությունը, քանդակագործ ասեցի Լուիս Կորդոնյեն է, նա է ավարտել սկզբում Սիմոն Վոլանն է, նրա մասին այդքան շատ տեղեկություններ չունեմ, բայց Լուիս Կորդոնյեն ահագին աշխատանքներ ունի, որոնց որ ես ծանոթ եմ, 17-րդ դարի վերջում է կառուցվել, պատիվ Լուի 14 թագավորի, արևի թագավոր Լուի 14-ի, որը որ Վերսալն է էլի կառուցել, Լուվրից տեղափոխվել է Վերսալ։ Տա Աստված, որ Վերսալ նորից գնանք, բացվեն ամեն ինչ, այ Վերսալը որ տեսնեք, այն ժամանակ կհամեմատեք այս դասավանը դիզայնի հետ, Վերսալում նմանատիպ շատ կա։ Նայել դուրն է, նայեք ցեպերով իբր եթե թշնամիները գան, վտանգ է լինում, այն տախտակի հատվածը փակվում է, դարպասը փակվում է, էլի, ֆիլմերից էլ տեսած կլինեք։ Ահա, այս հրապարակներ։ Այստեղի շենքերի գունային ձևերը նման են հենց Փարիզ քաղաքի շենքերին նման են։ Մագնոլիաները ծաղկել են։ Շատ սիրում եմ։ Անտարբեր չկարողացա անցնեմ։ Տեսեք ինչ գեղեցիկ ծաղիկներ են։ Այս է քաղաքապետարանի մյուս կողմը։ Արդեն այստեղ ամբողջ մեծությամբ երևում է։ Ես դիմացի մայթում եմ։ Սա էլ 4-րդ կողմը։ Ես քաղաքապետարանի շուրջ բոլորը պտտվեցի։ Այստեղ տեսնում եք ծառերը ինչքան մեծ են։ Իհարկե մուտքը իմ ամենասկզբից ցույց տված տեղում է։ Հնապակինորովն էլ իմ դպրոցն է, դպրոց որն է սոցիալ կենտրոն է կոչվում։ Այդտեղ համեմատաբար ինչ-որ խմբակ բան որ գնում ես էժան է, տարվա համար չնչին բան ես մուծում, կոպեկներ կարելի ասել։ Օրինակ այդ ֆրանսերենի դասընթացի համար այն ժամանակ տարին ես 6 եվրո էի մուծում։ Բացի ֆրանսերենի խմբակից ես այդտեղ մասնակցում էի խոհարարական այդ խմբակին, մի անգամ արդեն ասել եմ ձեզ։ Ոնց որ մենք ենք մեր շեֆը, էլի, այդ օրը ամեն մեկս մեր երկրի բաներն էինք ներկայացնում, տարբեր բաղադրատոմսեր։ Ինչքան որ օտարերկրացիներ կան իրենց երկրներինը, չհաշված որ ֆրանսիական է։ Խմբի ղեկավարը ֆրանսիացի էր, իրենք էին, էլի, պատրաստում, մեզ ցույց տալիս, սովորեցնում։ Ահա, այս էլ իմ դպրոցի շենքն է։ Այս է սպիտակ յասաման, հələ ինչ սիրում է։ Այս շենքն է, Centre Social La Bouzette։
Այստեղ եմ եկել։ Հələ առաջ տարին է այս որ տառերը գրած են, հեռախոսի համարները գրած են, դերը են դասում։ Այս էլ մուտքն է։ Նստեմ փաստորեն դեռ թմիջմանը մի քանի րոպե կա որ վերջանա։ Մի քիչ նստեմ, հանգստանամ, ասեմ այդ դպրոցից մի երկու նորություն։ Ուրեմն ֆրանսերենի դասերի է գնում շաբաթը 2 անգամ։ Չորեքշաբթի օրը գնում էի այդ խոհարարական դաս խմբակին։ Երկուշաբթի օրը գնում էի գործելու, շուղերով գործելու դասընթացին։ Ուրեմն երեքշաբթի, հինգշաբթի ֆրանսերենի դասերներ, ուրբաթ օրերն գնում էի սեղանի խաղեր ունեին իրանք, մեծ տարիքի մարդիկ հավաքվում էին, բավականին խաղեր, ասեմ ձեզ, իրանցից եմ սովորել, հələ այն ժամանակ ֆրանսերեն չէի էլ այդքան հասկանում, հիշում եմ, որ մի անգամ մեկը հաղթեց, վերջացրեց շուտ ու ժեգանյես ինչ-որ բան ասում, չեմ հասկանում, ինչ ասում, շշմած նայում եմ էլ, ես ինչ ասում, ասում այն ձանակ, Հեմի ուզում են ինձ թարգման են բացատրեմ, որ ինչ ասում, բայց մեկա չի հասկանում, ինչ ասում։ Խաղերն էլ ենքան անծանոթ խաղեր կա սեղանի խաղեր իրանց։ Մի խոսքով ահագին ֆրանսիացիների հետ շփվում էի խաղերով, այդ խոհարարական գործվածքներով բաներ էին գործում, ձեռքի աշխատանքներ բաներ էին անում։ Նոր տարվա ժամանակ, նոյելի ընթացքում բաներ, տոնավաճառի նման տանում էին, վաճառում էին իրանք էլի։ Մի խոսքով շատ հետաքրքիր ժամանակահատված եմ անցկացրել այս դպրոցում։ Հետո ուրբաթ օրերը փոխվեց, այլ խաղերի չգնացի, ուրբաթ օրերը կամավոր գրվեցի, 60 տարեկանա, 62-ից ավել արդեն սինյորներ են կոչում, դրանց սպասարկում էինք, մասնակցում էի կամավոր առավոտվա ժամը 10-ից մինչև երեկոյան ժամը 6-ը։ Ամեն ամսվա ոնց որ ուրբաթ օր նայած գրաֆիկ էլի, լինում էր ամեն շաբաթ ուրբաթ օր կամ լինում էր ամսվա մեջ մի ուրբաթ օր։ Այդ մեծերը փող էին վճարում, ռեստորանի պակաս գին, ռեստորանները դե շատ թանկ են, այստեղ որ գնան հաց ուտեն։ Այսինքն մոտավորապես մի հոգին վճարում էր 16 եվրո, այսպես ասեմ, գինը գիտեի։ 16 եվրո վճարում էին ժամը 10-ից 11-ից ամենաուշը։ Մարդ կար 12-ին, որովհետև ճաշը 12-ն է, նայես թե ով երբ էր գալի, բայց հիմնական մեկնարկային ժամը դա 12-ն էր։ Գալիս էին այդտեղ, մենք իրանց սպասարկում էին, իրան ճաշից առաջ էլի իրանք ունեն ապերետիվ են ասում։ Ուրեմն այդ ապերետիվն էինք մատուցում, խմում էին շատ, ասեմ, վարդագույն գինի, կարմիր գինիներ էին շատ խմում, մարտինի էին խմում շատ, դրանք մենք մատակարարում էինք իրանց, հյուրասիրում էինք։ Ես ավելի շատ կամավոր գնում էի լեզուն սովորելու, շփվելու համար էլի, ասենք, բայց կան մարդիկ, ասենք, որ փախստականի կարգավիճակով են, իրենց համար կամավոր աշխատելը պարտադիր է։ Ընդհանրապես Ֆրանսիայում կամավոր պարտադիր, այսպես ասեմ, էլի, նույնիսկ ֆրանսիացիները բոլորը կամավոր գործեր անում են։ Ես էլ այդ ձև գնում էի հավեսով, պարում էին այդ մեծերը, հետները պարում էի, երաժշտություն էին բերում մեր ղեկավարությունը, շատ հետաքրքիր օրը անց էին գացնում այդ մեծերը, մինչև ժամը 5-ը, 5:30 ուտում, խմում, քեֆ անում, պարում, երգում, ուրախանում, այդ ամենի համար այդքան քիչ էին վճարում։ Մի խոսքով, ես էլ հետները ժամանակ էի անցկացնում, հետո ինձ համար շատ հետաքրքիր էր ուրիշ կենցաղ սովորել, ուրիշների, ասենք, տրադիցիաներին ծանոթանալ, անգամ իրանց պարերը լրիվ տարբերվում են մեզանից։ Օրինակ մենք հայերս, թեկուզ որ քեֆեի ժամանակ, հələ հայկական չեմ ասում, իբր փոփ երաժշտության ժամանակ պարում ենք, ստանդարտ պարում ենք, բայց իրանք ամեն երգի տակ իրա պարն ունեն, ամեն երգի տակ տարբեր ձևով մենք պարում էինք։ Մի խոսքով, շատ բաներ եմ սովորել իրենցից եւ ամենակարևորը իրենցից սովորել եմ հենց
ապրելը։ Իրենք հանգիստ են ապրում, ոչ թե որ կյանքը հանգիստ է, հա, դե ստեղի օրենքները ամեն ինչը տարբերվում են Հայաստանից, բայց ընդհանուր էստեղ այդ հոգեբանությունն է, հանգստությունն են իրանք դպրոցից սովորացնում, հանգիստ, ամեն ինչին հանգիստ վերաբերվի, հանգիստ։ Հիշում եմ, որ սկզբից այս դպրոցն էին գալիս, դե մեր լեքսիկոնը, մեր ակցենտը բարձր ենք մենք խոսում, սենց ոնց որ կռվի խոսանք, չէ, մեր ոճը, որ հայերով իրար հետ խոսում ենք, այս դասատուներից մեկը միշտ գալիս էր, մեկը ինձ, մեկը մյուսին, կալմ տու ա, էլի հանգստացի, ասում ենք կռիվ չենք անում, մենք զրույց ենք անում։ Կամաց, էլի համբերատարություն են իրանք սովորացնում իրանց երեխեքին դպրոցի տեղից։ Մի խոսքով շատ դրական ու լավ բաներ կա այս ազգի մեջ։ Ամեն նկարահանում սիրով եմ անում ձեզ համար, որպեսզի դուք մեր քաղաքը նախ տեսնեք, հետո ինձ հետ շփվեք, հիմա ասենց առօրյա ինձ թվում է, ինձ տեսակ ու թվում է, թե ես ձեր կողքին եմ, մենք միասին զրուցում ենք։ Նայեք անպայման իմ այս հոլովակները, տեսեք ինչ կցանկանաք, անպայման կոմենտներ արեք, ակտիվ մասնակցեք, կամաց կբացվեն այստեղ սահմանները ու մենք ավելի հետաքրքիր օրեր կանցկացնենք միասին։ Ամեն ինչ սիրով ձեզ համար, սիրում եմ բոլորիդ, ուրախ եմ, որ նայում եք, իրոք շատ ուրախ եմ, ես այդ տեսակն եմ, մարդու այդ տեսակն եմ, կարող եմ մի փոքրիկ բանից ուրախանալ։ Շնորհակալ եմ կոմենտներ գրողներին, լայքեր դնողներին, հատուկ շնորհակալությունս եմ հայտնում և խնդրում եմ, որ ավելի ակտիվ լինեք, ովքեր որ հիմա նայում են ու դեռ չեն բաժանորդագրվել, բաժանորդագրվեք իմ ալիքին, ես սիրով կսպասեմ ձեզ։ Առայժմ ցտեսություն, պակա։